Եվ ալ-ավելի աս երկը գրած է Թորո Հերիս ծնած է Վաշինգտոն 1874 թվականին իր հայրը եղած է սևամորթ բժիշկը իսկ մայրը ջերմագամորթ եւ այդ թարուն ընդունված չէր որ սևամորթը եւ ջերմագամորթը իրարու հետ ամուսնանան եւ ասոր համար Թորո շատ նեղություններ եւ դժվարություններ ունեցավ սակայն իր նպատակին հասավ քանի Թորո փոքր տարիքին Հիսուսը ընդունած էր եւ ուզած էր զինքը ծառայեր իր բոլոր կյանքով իր բոլոր ապակայով անոր համար հաջախեց աստվածաբանական ջեմարան արավ իր դիտողոսը եւ դարձավ հովիվ եւ փոքր տարիքին Թորո կսիրեր երաժշտությունը անշատ կսիրեր Եվ մտիկ կներ երաժշտություն եւ քնած երաժշտանոց արավ իր վգայականը եւ սկսավ հոգեվոր երգեր գրել իր հոգեվոր երգերը քայրակերազանցեցին 300 երգերը ավելի եւ ան որպես հովիվ ան շատ ուրախ հովիվ մներ չերմեր եւ իր եկեղեցին շատ կսիրեր Եվ ժողովուրդը շատ կսիրեր զինքը եւ զինքը գհիշեր որպես անգերց եւ Աստծո խոսքի մեջ արմատացած հովիվը եւ այս երկերում եւ հովության գողքին Թորո ուներ ուրիշ արակելությունը զարմանալի արակելությունը այդ արակելությունը այն էր որ ան ուներ գդավե Բայսակը եւ այդ բայսակի մեջ անգզե դեղեր սուբ քիրքեր եւ հոգեվոր քրագանություններ եւ ուստը դրած այդ բայսակը գշրջեր քաղաքի փողոցներեն եւ քիչ մգծախեր գփաշխեր եւ Աստծո ավետարանը գկարոզեր եւ անոնց կհրամցներ Հիսուսը որբեսի քան Հիսուսի Վստահին Հիսուսի օրնությունները վայլեն եւ հավիտենական կյանք ունենան եւ օրը շրջել է ետ եւ դուն վերադարձավ Թորո հիշեց Հովանու 10 որ Հիսուս կսե ես եկա որ կյանք ունենաք եւ ավելի ունենան եւ քրեց ավելի կյանքը
Ես պիտի հագենամ, այսօրվա մեր նյութը սա պետք է լինի սիրելիներ։ Գոհունակություն եւ բավարարվածություն կամ հագեցում։ Եվ մեր հիմնական տեքստը կվերցնենք Ֆիլիպեցիս նամակից, Ֆիլիպեցիներին 4-րդ գլուխը։ Երբ խոսքը գոհունակության, հագեցման կամ բավարարվածության մասին է, ապա այն նշանակում է լինել բավարարված։ Սակայն մեր շրջապատում կատարվող դեպքերը, իրադարձությունները, առասարակ աշխարհում տիրող վիճակները խթանում են, որ մենք անբավարար լինենք, մենք գոհունակ չլինենք, լինենք ավելի դժգոհ, քան գոհունակ։ Մարդկանց անարդար եւ անազնիվ արարքները, չարություն, ատելություն, սիրո պակաս, այս բոլորը բացասական տրամադրություններ են ստեղծում, բացասական խթաններ են, որպեսզի մարդը անբավարար լինի, կամ խաբեություն, կեղծավորություն, սրանք մեծ ռեսուրսներ են սիրելիներ, որոնք անբավարար վիճակներ են ստեղծում մարդկանց կյանքի մեջ, որոնք զգալի ազդեցություն ունեն մարդու վրա, որպեսզի մարդը արարածը դժգոհ լինի, չբավարարված լինի։ Կարծես ամեն բան աշխարհում նպաստում է, որպեսզի մարդը արարածը անբավարար մնա։ Մեկ խոսքով այս ամենը խթանիչ նախադրյալներ են, որպեսզի մարդը չբավարարվի եւ չհագենա, եւ այստեղ է վտանգը եւ այստեղ է խնդիրը, երբ քրիստոնյան ազդվում է տիրող հանգամանքներից։ Նա չի կարողանում հագեցած լինել։ Կարծես դժգոհությունն ու անբավարար հոգեվիճակը հավատացյալի մեջ բնավորություն են ձևավորում, բնավորություն են կերտում։ Սակայն կարևոր է հասկանանք, որ քրիստոնյան ունի ազդեցության ավելի մեծ ռեսուրս եւ ավելի ճշմարիտ աղբյուր, ավելի հզոր աղբյուր պաշտպանվելու համար նման ազդակներից, քանի որ հավատացյալի ազդվելու լավագույն եւ օգտակար աղբյուրը Աստծո խոսքն է։ Լավագույն աղբյուրը Սուրբ Հոգին է, ով զորություն ունի պաշտպանելու դժգոհությունից հավատացյալին եւ կարող է լիովին բավարարել եւ հագեցնել հավատացյալին։ Հիշենք ինչ ասաց Աստված Պողոս առաքյալին իր աղաչանքների աղոթքին ի պատասխան, որ մարմնի խայթոց ունեցավ, ասաց Պողոս իմ շնորհքը հերիք է քեզի, բավարար է քեզի։ Այլ կերպ ասած, բավարարվիր այն շնորհքով, որ ես տալիս եմ քեզ։ Ես եմ, որ բավարարում եմ քեզ, Պողոս, 2 Կորինթացիս 12:9։ Կարևոր է հասկանանք, որ մեզ բավարարողը Աստված ինքն է, որովհետև կան կարիքներ, հոգևոր վիճակներ, որոնց բավարարման միակ միջոցը, աղբյուրը Տերը ինքն է։ Երբ մեր սնուցման եւ ազդեցության աղբյուրը Աստված է, ապա մենք կսովորենք գոհ լինել, կսովորենք բավարարված լինել։ Սա չափազանց կարևոր է, որպեսզի սատանայի որոգայթի մեջ չհայտնվենք, որովհետև կան այլ աղբյուրներ, որոնք փորձում են մարդկանց բավարարել, որոնք փչացնում են մարդու հոգեվիճակը, մարդու հարաբերությունը Աստծո հետ եւ ոչ թե նորոգում են։ Սաղմոս 2-ում գրում է. «Երանի թե մարդիկ գոհություն հայտնեին Տիրոջը իր բարության եւ իր հրաշալի գործերի համար»։ Երանի թե մարդիկ գոհություն հայտնեին Տիրոջը։ Երանի թե միշտ մենք գոհ լինենք եւ բավարարված լինենք, որպեսզի փառաբանենք Տիրոջը։ Նույնն է, ինչ գոհություն ենք հայտնում եւ փառաբանում ենք Տիրոջը։ Անկախ հանգամանքներից, անկախ տիրող իրավիճակներից եւ բացասական ազդակներից, նյութական կամ այլ կարիքներից հավատացյալը պետք է սովորի բավարարվածություն։ Սա սովորելիք բան է, նույնիսկ փորձառու հավատացյալներից կարող ենք սովորել, ովքեր որ հոգևոր կյանքի մեջ փորձառություն են ձեռք բերել, սովորել են բավարարված լինել, որպեսզի Սաղմոս 2-ի պես հայտարարենք ասելով. «Ինչու ես վհատված ով իմանց եւ ինչու ես անհանգիստ իմ ներսում, Աստծուն հուսա, նորից փառաբանելու եմ նրան, քանի որ իր ներկայության մեջ փրկություն կա»։ Սաղմոս 42:5։ Ինչու ես տրտմած ով իմանց, իմ հոգի, ինչու ես նեղված, Աստծուն հուսա եւ նորից փառաբանելու եմ նրան գրված է։ Օգտակար օրինակ է փոխանցում մեզ Պողոս առաքյալը, ով Ֆիլիպեցիներին ուղված նամակում ներկայացնում է իր փորձառությունը խոսելով բավարարվածության, խաղաղության եւ ուրախության մասին։ Ընթերցենք մի քանի համարներ Ֆիլիպեցիս գրքից։ Ֆիլիպեցիներին 4-րդ գլուխ 7-ից 13 համարները կարդանք։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Վերջապես եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ հարգանքի արժանի է,
ինչ որ արդար է, ինչ որ մաքուր է, ինչ որ գեղեցիկ է, ինչ որ բարի համբավ ունի, ինչ առաքելություն եւ ինչ գովելի բան որ կա, դրանց մասին մտածեցեք։ Ինչ սովորեցիք եւ ընդունեցիք, լսեցիք ու իմ մեջ տեսաք, այն արեք, եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Ես մեծապես ուրախացա Տիրոջով, որ վերջապես իմ հանդեպ ձեր հոգատարությունը վերանորոգվել է, թեև միշտ եք այդպես եղել, բայց առիթ չէիք ունենում։ Նյութական կարիքների մասին չեմ խոսում, քանի որ սովորել եմ գոհ լինել իմ գտնված վիճակից։ Գիտեմ չքավորություն կրելը, գիտեմ շատ ունենալն էլ, ամեն վիճակի մեջ ամեն ինչում սովորել եմ, թե կուշ լինելուն, թե քաղցածությանը, թե շատ ունենալուն եւ թե զրկանքներ կրելուն։ Ես կարող եմ ամեն ինչ անել Քրիստոսի միջոցով, որ զորացնում է ինձ։ Ամեն։ Կամ այլ թարգմանության մեջ ամեն բանի կարող եմ Քրիստոսով, որ ինձ զորացնում է։ Խոսում ենք հոգևոր բավարարվածության մասին, հագեցման մասին, խոսում ենք աստվածահաճո գոհունակության մասին։ Սակայն սիրներ կա հակառակ կողմը, մարդիկ բավարարվում են կամ գոհանում են մեղավոր վիճակների համար։ Այսինքն լինում են բավարարվածության մեղավոր կողմերը, երբ գոհացումը մեղավոր արարքներից է առաջանում կամ գոյանում, երբ գործի է դրվում մարդկային որոշումներ կամ ավելի վատ արարքներ, որպեսզի անձը գոհ մնա եւ մարդը կամ մարդիկ բավարարվեն եւ գոհ լինեն։ Հիշենք Աստվածաշնչից մի քանի դեպքեր, ուր խոսվում է, հիշեցվում է այն մասին, որ եղան անձեր իրենց անարդար շարժարիտներից եւ այդպիսով փորձեցին բավարարել իրենց անձը կամ բավարարել կամ գոհացնել դիմացինի անձը։ Օրինակ, երբ Հակոբի որդիները, այսինքն Իսրայելի որդիները իրենց եղբորը Հովսեփին մտադրվեցին փոսը նետել, այսինքն փորձում են սկզբից սպանել, բայց որոշեցին փոսը նետել կամ գուբի մեջ թողել եւ հետո վաճառեցին իսմայելացիներին, նրանք էլ իրենց հերթին տարան Եգիպտոս եւ ծախեցին Հովսեփին։ Եվ սա այս արարքը իրենց գոհացրեց, Ծննդոց 37-րդ գլուխ։ Իրենք բավարարվեցին այս գործողությունը, որը մեղավոր դրսևորում էր։ Կամ երբ Հերովդես թագավորը Հովանես Մկրտչի գլուխը կտրել տվեց, որպեսի գոհացնի Հերովդիայի ցանկությունը։ Այսպիսով բավարարվեց Հերովդիան, երբ որ Հովանես Մկրտչի գլուխը կտրվեց, Մատթեոս 14-րդ գլուխ։ Պիղատոսը հրեաների բոյկոտից խուսափելու համար ու իր պաշտոնի համար եւ բազմությանը հաճեցնելու համար ինչ արեց, Հիսուսին հանձնեց անարդար դատավճռի, որպեսի բազմության խռովարարների հետ խնդիրներ չունենա եւ արդյունքում Հիսուսին մեղավորները խաչեցին եւ մեղավորները բավարարվեցին այսպիսով եւ Պիղատոսը նույնպես բավարարվեց եւ կրքերը հանդարտվեցին։ Մարկոս 15:15 Եվ ինչ արեցին, ազատ արձակեցին Բարաբային։ Շատ հաճախ Բարաբաների ազատությունը մարդկանց ավելի է հագեցնում, քան Հիսուսի։ Գործք առաքելոցում հիշենք Հովանեսի եղբորը առաքյալներից Հակոբոսին, երբ որ Հերովդես թագավորը սրով սպանել տվեց եւ տեսավ, որ դա հաճելի է, գոհացնում է հրեաներին, Պետրոսին էլ բանտը դրեց, Գործք առաքելոց 13-րդ գլուխ։ Ինչու, որպեսի որոշ մարդկանց բավարարի եւ նրանք գոհացում ստանան։ Այս մի քանի օրինակները, սիրելիներ, այս մի քանի դիպվածները վկայում են բավարարվածության մասին, բայց ինչպիսի բավարարվածության մասին է խոսքը։ Ոչ թե Աստծուն հաճեցնելու համար, այլ մարդկանց գոհացնելու համար։ Իհարկե, այսպիսի արարքները չի կարող համարվել դրական եւ աստվածահաճո արարքներ, մինչդեռ ճշմարիտ բավարարվածությունը Քրիստոսով է եւ նրանից է, ով զորացնում է ազնիվ հավատացյալներին։ Ուստի խոսելու ենք այս մասին, թե ինչը կարող է բավարարել հավատացյալին եւ ինչ բաներ կարող են խոչընդոտել եւ ինչպիսի ռեսուրսներ են հարկավոր, որոնք կնպաստեն հավատացյալին բավարարված լինել եւ գոհ լինել։ Ինչպես ընթերցեցինք Փիլիպպեցիս նամակի 4-րդ գլխում, առաքյալը հորդորում է ասելով. «Միշտ ուրախ եղեք, թող ձեր հեզությունը հայտնի լինի բոլոր մարդկանց», եւ այստեղ կարճ մի հատ նախադասություն կա. Տերը մոտ է։ Տերը մոտ է։ Ավելին, Տերը ներբնակվում է հավատացյալների մեջ, ավելին քան մոտ է։ Նա հավատացյալների մեջ է ապրում, սիրելիներ։ Ուստի ուրախ եղեք, ասում է։ Հետևաբար, ինչը կարող է խթանել մեր ուրախությանը, եթե ոչ Տերը, ով մոտ է, ով մեր մեջ է ապրում։ Սա է լավագույն հույսը քրիստոնյայի համար։
Այո, իրականում քրիստոնյան սովորում է բավարարված լինել կամ պետք է որ սովորած լիներ արդեն, որ Քրիստոսով եղած ինքնաբավ վիճակն է, որ մղում է դեպի ճշմարիտ երկրպագության, փառաբանության, գոհության, գոհանալու եւ փառաբանելու համար նախ կարևոր է սովորենք բավարարված լինենք։ Եթե մարդ բավարարված չի, առաջանում են նյարդային վիճակներ, ավելի բարկացկոտ, ավելի ջղայն, ավելի դժգոհ, շուտ բռնկվող եւ սիրո պակասն է գալիս եւ ամեն ռեսուրսը կա որպեսզի մարդ չգոհանա եւ չփառաբանի Տիրոջը։ Ինչ սրտով փառաբանի Տիրոջը։ Նյութական կարիքների մասին չեմ խոսում ասած Առաքյալը, քանի որ սովորել եմ գոհ լինել իմ գտնված վիճակից։ Գիտեմ չքավորություն կրելը, շատ ունենալն էլ գիտեմ, ամեն վիճակի մեջ ամեն ինչում սովորել եմ, թե կուշ լինելուն եւ թե քաղցածությանը, թե շատ ունենալուն եւ թե զրկանքներ կրելը, ես կարող եմ ամեն բան անել, կամ ամեն բանի կարող եմ Քրիստոսով, որ ինձ զորացնում է։ Այս հատվածը սիրելիներ ոչ թե որոշ մարդիկ այսպես սխալ են սովորեցնում եւ սխալ են հասկանում։ Ամեն բանի կարող եմ Քրիստոսով, որ ինձ զորացնում են, մտածում են հրաշագործությունների մասին կամ գերբնական արարքների մասին, ամեն բանի կարող եմ եւ բառացի վերցնում են այս խոսքը եւ ամեն բանի կարողության ուսուցումն են քարոզում։ Այստեղ ամեն բանի կարող եմ նշանակում ամեն բան կարող եմ տանել, համբերել, սովորել եմ բավարարված լինել, թե կուշ լինելուն, թե սոված լինելուն, թե հարուստ լինելուն կամ չքավորություն ունենալուն, այսինքն ամեն բանի մեջ սովորել եմ գոհանալ։ Ես հագեցած եմ, ես բավարարված եմ։ Սա էր միտքը Պողոս Առաքյալի։ Ինչպես ինքը բավարարված էր, քանի որ Առաքյալին բավարարողը եւ հագեցնողը Քրիստոսն է, եւ ոչ թե հանգամանքներն ու իրավիճակները, որ կատարվում են մեր շուրջը։ Որովհետև եթե մենք չսովորենք բավարարված լինել, մենք չենք կարող գոհանալ, չենք կարող ուրախ լինել եւ ուր մնաց փառաբանել Աստծուն ուրախ սրտով։ Այստեղ բանալին կամ ուրախ լինելու եւ բավարարված լինելու միջոցը Տերն է, որ մոտ է։ Քրիստոսն է, որ զորացնում է, որպեսզի կարողանամ փառաբանել Տիրոջը։ Փառաբանելը դա միայն երգելը չի, դա ներքին գոհունակություն է, սիրելիներ։ Եվ շնորհակալության հոգին է, որ նշանակում է հավատացյալին ներսում այս կենթանի հույսը կա, նա հագեցած է եւ իրեն զորացնող Քրիստոսով զորացած է։ 5 կտակարանում հանդիպում ենք գոհունակության եւ փառաբանության սաղմոսների, խոսքերի, արտահայտությունների, որտեղ մարդիկ փառաբանում են Աստծուն, քանի որ Աստված իրենց փրկեց իրենց թշնամիներից։ Օրհնեց նյութական բարիքներով, պատերազմների մեջ հաղթանակներ տվեց, կամ պտղաբերության համար են փառք տալիս եւ այլ պատճառներից ելնելով, եբրայերենով շավա նշանակում է գոհանալ, որը նշանակում է հագենալ կամ լիանալ Աստծո տված բարիքների համար։ Մինչդեռ նոր կտակարանում գոհանալը կամ բավարարվածությունը ներքին հոգեվիճակ է, որը բխում է Քրիստոսից։ Այստեղ Ֆիլիպեցիներին ուղված խոսքում հունարեն խոսքը աուտարկես բառն է կամ աուտարկեա բառը եւ երկու բառերից է կազմված, այսինքն ինքնաբավարարված լինել, ինքնաբավ լինել, ներքին հագեցում ունենալ, որ Քրիստոսով հավատացյալը ունի եւ նա չի ազդվում հանգամանքներից, իրավիճակներից։ Հնում սիրելիներ փիլիսոփաները եւ մասնավոր ստոիկյան ուսուցման մեջ սովորեցնում են, որ մարդը ոչ մեկի կարիքը չունի եւ ոչինչ չի կարող մարդուն բավարարել։ Սակայն Պողոսը այստեղ նոր իմաստ է փոխանցում, որ հավատացյալը կարող է բավարարվել Քրիստոսով եւ ոչ թե հանգամանքներից, այլ Քրիստոսով, ով զորացնում է։ Որոշ մտածողներ, որոշ փիլիսոփաներ Պողոս Առաքյալի հայացքները համեմատում են ստոիկյան ուսուցման հետ, որը այդպես չէ։ Ստոիկները պնդում էին, որ այո, մարդը հանգամանքներից չի, որ կարող է լինել երջանիկ, ուրախ եւ բավարարված, այլ ինքնիրենով եւ իր իմաստությամբ, իր խելքով, իր իմաստությանը վստահելով։ Սակայն այստեղ մեծ տարբերություն կա, Պողոս Առաքյալը այդպես չի սովորեցնում։ Ոչ թե ինքնիրենով կամ իր կարողությամբ, այլ Քրիստոսով, որ զորացնում է իրեն։ Քրիստոսով լիացնում է, ով հագեցնում է, ով լրացնում է եւ ամբողջացնում եւ կատարյալ է դարձնում հավատացյալին։ Հիշենք Սամարացի կնոջ Հովանու ավետարան 4-րդ գլխից։ Երբ եկավ Սուքար քաղաքի ջրհորի մոտ եւ հանդիպեց այնտեղ Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետեւ Հիսուս Քրիստոս այդ կնոջ համար միտումնավոր Սամարիայով անցավ եւ ջրհորի մոտ սպասում էր այդ կնոջը։
Եվ այդ հանդիպումը այդ կնոջ կյանքը փոխեց։ Դատարկ եկավ, բայց լիացած եւ հագեցած հեռացավ։ Անբավարար եկավ, բայց բավարարված հեռացավ եւ գնաց պատմեց իր համագյուղացիներին, որ Քրիստոսին է հանդիպել, զորության եւ հագեցնող աղբյուրին է հանդիպել։ Եվ իր գուժը թողեց, բայց հագեցած վերադարձավ։ Այս կինը 6 մարդ էր ունեցել, 6 ամուսին եւ 6-րդն իր օրինավոր ամուսինը չէր։ Սակայն իր մեջի դատարկությունը ոչ մի մարդ, ոչ մի ամուսին չէր կարողացել բավարարել, ինքն իրենով էլ չէր կարողացել բավարարվել, մինչև հանդիպեց ճշմարտությանը, ով հագեցրեց այս խեղճ կնոջ ծարավը։ Եսայի մարգարեն հայտարարում է այս ուղղությամբ. ով ծարավացներ, ջուրերուն եկեք, եւ ովքեր որ ստակ չունեն, փող չունեն, եկեք ձրիաբար առեք։ Ինչու եք ձեր դրամները ծախսում այն բաների համար, որոնք չեն կարող ձեզ հագեցնել։ Տեր Հիսուս Քրիստոսը նույն խոսքը ասեց, ոչ միայն ասեց, աղաղակում էր գրված է տոնի վերջի օրը կանգնած էր Հովանու ավետարան 7-րդ գլուխ 37 համար եւ աղաղակում էր ասելով ծարավացներ դեպի ինձ եկեք, ովքեր որ ծարավ են, եկեք եւ թող ովքեր ծարավ են գան եւ խմեն։ Աբրահամ նահապետը երբ որ վերադառնում էր պատերազմներից Ղովտին ազատելուց Ծննդոց 14-րդ գլուխ եւ երբ հանդիպեց Սոդոմի թագավորին եւ նա փառաբանեց Աստծուն թագավորի առաջ կանգնած լինելով ասաց ես ձեռքս բարձրացրեցի դեպի Տերը բարձրյալ Աստծուն ով երկնքի եւ երկրի Տերն է որ մի թելից միջև կոշիկի կապը ոչինչ չեմ վերցնի քեզանից որ չասես թե Աբրահամին ես հարստացրեցի Հարիամոթի Յադի էլ Ադոնայ էլ Էլիոն ձեռքս բարձրացրեցի Տերը դեպի բարձրյալ Աստվածը որ ցույց է տալիս ես գոհանում եմ Տիրոջից ձեռքս բարձրացրեցի ցույց տալու համար որ ես երթվեցի ես ամենայն պատասխանատվությամբ հրճակում եմ որ իմ բարօրության աղբյուրը ինձ բավարարողը Աստված ինքն է Սա նշանակում է Աբրահամի հույսը ավելի մեծ է Աբրահամի բավարարող Աստված ավելին է քան աշխարհի թագավորները Նա իր ձեռքը դեպի երկինք բարձեց, որ երդման եւ հաստատ հավատարմության նշան է ցույց տալիս։ Աբրահամին զորացնողը եւ բավարարող Աստվածը ավելին է։ Ամեն ինչ էր նրա համար։ Աբրահամը չազդվեց հանգամանքներից, Աբրահամը չգայթակղվեց ավարից, այլ իր հավատարմությունը հրճակեց, քանի որ նրան օրհնողը Աստված է։ Անբավարար հոգեվիճակը սիրելիներ բնավորություն է ձևավորում մարդու մեջ եւ հնարավոր չի չգոհացող հոգիով երկրպագես Աստծուն փառաբանես նրան երբ որ դժգոհ ես բավարարված չես գոհանալ կամ փառաբանել եբրայերենով յադահ բառն է որը նշանակում է ձեռք բարձրացնել ինչպես Աբրահամի պարագայում ենք տեսնում ինչպես վերևում տեսանք Աբրահամի ձեռքը ուստի գոհանալը հաստատ հոգեվոր վիճակից է բխում Հավատացողը գիտակցում է, որ մեծ է Տերը եւ նա կարող է զորացնել, կարող է հագեցնել, նա կարող է օրհնել եւ մեր անձերը բավարարել։ Հոգ մի արեք, ասաց Տեր Հիսուսը, ձեր կյանքերի համար, ինչ որ պետք է որ ուտեք, ինչ որ պետք է խմեք, կերակուրի եւ հագնվելիքի համար հոգ մի արեք։ Լեռան քարոզի մեջ ենք կարդում Մատթեոսի ավետարան 6-րդ գլուխ։ Կամ որևէ բանի համար հոգ մի արեք, որովհետեւ Նա մեզ համար հոգի անում, քանի որ նման մտահոգությունները այսպիսի արժեքների համար հեթանոսներին է բնորոշ, հեթանոսներն են մտածում կամ մտահոգվում, ինչ պիտի հագնեն կամ ինչ պիտի ուտեն, քանի որ ձեր երկնավոր հայրը գիտի ձեր պետքը, ձեր կարիքը, ինքը կարող է ձեզի օրհնել եւ հագեցնել։ Բայց դուք նախ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը եւ մնացած բոլոր բաները պիտի տրվեն ձեզի ասած։ Վերադառնալով մեր տեքստին Փիլիպպեցիս 4-րդ գլուխ 6-ից 7 համարների մեջ ուշադրություն դարձնենք, գրված է ոչ մի բանի մասին մի մտահոգվեք, սա հրաման է սիրելիներ ուղակի, մի մտահոգվեք, վայել չի ճշմարիտ քրիստոնյա հավատացյալը նման նյութական բաների համար մտահոգվի, մտատանջվի, այլ թող ամեն բանում աղոթքով գրված է, աղաչանքով եւ գոհությամբ ձեր խնդրանքները թող հայտնի լինեն Աստծուն։ Աղոթքով, աղաչանքով եւ Դրան գումարած գոհությամբ թող հայտնի լինեն Աստծուն
Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսի մեջ։ Այո, մենք իրականությանը տեսնում ենք, իրականության մեջ ենք ապրում, ուղիղ ենք նայում, դուրս չենք իրականությունից, այս աշխարհի մեջ ենք ապրում, քանի որ մեր շրջապատում, մեր ներաշխարհում, մեր ընտանիքներում լինում են դժվարին պահեր։ Չենք կարող խուսափել հարցակումներից կամ նմանատիպ մարտահրավերներից, որ մտահոգիչ են։ Մտահոգեցնող հանգամանքներ են, սկսած կեղծ հավատացյալներից կամ մարդկանց անազնիվ վերաբերմունքից, միջև եթերներում հանդիպող լրատվամիջոցներից։ Եթե լուրերը բացես եւ ականջը տաս լրատվական նորություններին, սկսած համացանցում տիրող վիճակներից, կմտահոգվես, չես բավարարվի, դժգոհ կլինես, կջղայնանաս, կբարկանաս, խաղաղությունդ կկորցնես։ Բայց եթե մի քանի օր շարունակ փորձեք Աստվածաշունչ կարդաք եւ աղոթքի կյանք ապրեք, Աստծո հետ հարաբերվեք, գոհացում կունենաք սիրելիներ։ Սկսեք փառաբանել Տիրոջը։ Հոգեվիճակ կփոխվի, ռադիկալ փոփոխությունը երաշխավորված է։ Ոչ մի բանի մասին մի մտահոգվեք կարդացինք, այլ ամեն բանում աղոթքով եւ աղաչանքով հայտնեք Աստծուն։ Սա նշանակում է, եթե տրտմած ես, աղոթք արա։ Եթե անբավարար ես, աղոթիր Աստծուն, կարչիր նրանից եւ արդյունքը տեսեք ինչ է գրված, արդյունքում Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, պիտի պաշտպանի ձեզ, պահի ձեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։ Ուրեմն, եթե կա մտահոգություն, նայեցեք քայլերը, աղոթքով, աղաչանքով, գոհության հետ մեկտեղ հայտնեք Աստծուն։ Աղոթեցիք, խնդիր կա, աղոթք բարձրացրեցիք, հայտնեցիք Աստծուն ձեր խնդիրները, նա խաղաղության Աստվածը ձեր սրտերի մեջ իր խաղաղությունը բերեց Քրիստոս Հիսուսով եւ ձեզ պահեց։ Ինչու՞, որովհետեւ եթե խաղաղությունը չլինի մեր մեջ, մենք պաշտպանված չենք։ Խաղաղությունը իր առումով պաշտպանում եւ պահում է մեր սրտերը։ Պահում է, որպեսզի մենք դժգոհ չլինենք, որպեսզի հուսահատության մեջ չընկնենք։ Ուստի ապահովությունը աղոթքն է, որով խաղաղություն կունենաս, եւ դա կպահի ձեր սիրտն ու միտքը, սիրտը ուր որոշումներ են կայացնում, միտքը ուր փոթորկվում է հաճախ, տանջվում եւ կասկածանքի հարցակման մեջ է հայտնվում, կամ բացասական եւ միշտ բացասականն է մտածում, եւ սրա լուծումը եւ դարմանը Աստծո խաղաղությունն է, սիրելիներ։ Սա պահանջված արժեք է բոլոր ժամանակներում եւ այսօր առավել քան երբեք։ Պահանջված արժեք է խաղաղություն, անձնական, հոգեկան խաղաղություն, սրտի մեջ եղած խաղաղությունը, Աստծո խաղաղությունը, որ պաշտպանության երաշխիքն է Քրիստոս Հիսուսով։ Եթե մտածում ես ինչ կշահեմ, ինչ օգուտ, եթե ես հոգևոր կյանքը ապրեմ, եթե ես նվիրվեմ Տիրոջը, եթե ես աղոթեմ, Աստվածաշունչ կարդամ եւ սերտեմ Աստծո խոսքը, ինչ է ինձ տալիս սա։ Պատասխանում ենք ավետարանով. դու կշահես Աստծո խաղաղությունը։ Իսկ Տիմոթեոսին Պողոս առաքյալը գրում է. իրոք աստվածպաշտությունը գոհունակությամբ մեծ շահ է կամ օգուտ է, եկամտաբեր է սա, օգտակար է։ Առաջին Տիմոթեոս 6:6-8 համարներ նայեցեք։ Աստվածպաշտությունը օգտակար է, երբ այն գոհունակությամբ է, երբ կա բավարարվածություն եւ դրան գումարած աստվածպաշտություն, այդ ժամանակ օգուտը կամ եկամուտը, որը մեծ շահ է քրիստոնյա հավատացյալի համար, քոնը կլինի։ Ուստի սովորենք այս բաները, ինչպես Պողոս առաքյալը սովորել էր։ Գրված է. ես սովորել եմ բավարարված լինել, ես սովորել եմ գոհ լինել։ Սա հոգևոր չափանիշի հարց է, սիրելիներ։ Հասունության չափանիշի հարց է։ Քանի որ աստվածպաշտության համար պետք է վարժեցնենք մեր անձերը, որովհետև մեր անձերը, մեր էությունը հոգևոր արժեքների հանդեպ հակառակն է։ Մենք սովորենք նյութականը, մարմնավորը, անցողիկը, բայց ասում է անձդ աստվածպաշտության վարժեցրու։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին է գրում։ Հոգևոր վարժանքների կարիք ունենք մենք, սիրելիներ։ Տիմոթեոսին առաքյալը գրում է անձդ աստվածպաշտության վարժեցրու, այսինքն սովորի գոհանալ, հագեցած լինել, միտքդ բացասական նյութերով մի զբաղեցրու, մի բեռնավորիր։ Դժգոհության վտանգավոր հոգեվիճակին դիմագրավելու համար կարևոր է, որ մենք սովորենք։ Նայեցեք այնպիսի հոգևոր մարդկանց, հավատքի մարդկանց, ովքեր փորձառություն ունեն, ովքեր հաղթահարել են տրտմությունն ու դժգոհությունը, եւ հետևեցեք նրանց օրինակին եւ
լավ բաները որդեգրեք, սովորեցեք։ Պողոս առաքյալը գրում է. Ինձի նմանվեցեք ինչպես ես Քրիստոսին։ Եվ սա կարևոր խթան է, որպեսզի հաղթահարենք այս կրիզիսը։ Եվ որ Աստծո խաղաղությունը պահի ձեր միտքը Քրիստոս Հիսուսով։ Եվ սա է ապահովությունը, եւ սա է պաշտպանությունը ձեզ համար։ Սա է միջոցը հաղթահարելու համար դժգոհությունը։ Եվ կարևոր է հավատակիցների կողմից սիրված լինել, սիրելը, սիրված լինելը եւ այս շփումը ունենալ, հաղորդակցությունը լինի, որովհետեւ մարդիկ կան, որ շփման հաղորդակցության կարիք ունեն եւ պակասի դեպքում նրանց միտքը տկարանում է, հոգեվիճակը թուլանում է, հավատքի կյանքը տկարանում է եւ կարծես լինում են անբավարար վիճակի մեջ։ Բավարարվածության խթաներից մեկը նաեւ սիրո հաղորդակցությունն է։ Մեկը մյուսի հետ ընկերություն անելը, շփվելը, խոսելը, եթե հեռու է, կարող ես հեռախոսով խոսես հետ, կապի մեջ լինես։ Ինքը կուրախանա քո ձայնը լսի, դու կուրախանաս իր ձայնը լսես։ Հաղորդակցություն, սիրել եւ սիրված լինել։ Սրանք խթաններ են բավարարվածություն ունենալու համար, հագեցում ունենալու համար։ Եվ աղոթքը, հաղորդակցությունը, սիրո վերաբերմունքը, եկեք մեկ համարել նայենք եւ այսպիսով վերջացնենք այսօրվա մեր կարոզախոսությունը Փիլիպեցիներին 4-րդ գլուխն է մեր տեքստը 8-ից 9 համարներ վերջապես եղբայրներ ինչ որ ճշմարիտ է ինչ որ հարգանքի արժանի է ինչ որ արդար է ինչ որ մաքուր է ինչ որ գեղեցիկ ինչ որ բարի համբավ ունի ինչ առաքինություն եւ ինչ գովելի բան որ կա դրանց մասին մտածեցեք Թող ձեր միտքը չզբաղեցնի երկրորդական բաները, վտանգավոր նյութերը, այլ այս կարևոր արժեքների մասին մտածեցեք եւ ասում է ինչ որ սովորեցիք եւ ընդունեցիք եւ իմ մեջ տեսաք, այսինքն ես ձեր առջեւ օրինակ թողեցի, այն արեք եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի, որովհետեւ Տերը մոտ է, մի հուսահատվի սիրելի բարեկամ, Տերը քո կյանքիդ մեջ է Եթե չէ, կարող ես դուռը բացել նրա համար, որովհետև ինքը քո սրտի դրան առաջ թակում է, որպեսզի քո հետ ընթրիք անի, դու էլ նրա հետ ընթրիք անես։ Եվ այսպեսով Աստծո խաղաղությունը, որ ամեն հասկացողությունից վեր է, պիտի պահի մեր սրտերն ու մտքերը Քրիստոս Հիսուսով։